Ընտանիքում բռնության ենթարկված քաղաքացին առաջիկայում իր մոտ ազդարարման թվային սարք կունենա, իսկ բռնարարը կկրի էլեկտրոնային թևնոց կամ ոտքի շղթա։ Այս սարքերի միջոցով ոստիկանությունն արդեն առավել հստակ կարձանագրի, արդյոք բռնարարը խախտում է արգելքն ու մոտենում իր կողմից բռնության ենթարկվածին։ Սա ընտանեկան բռնության կանխարգելման օրենքի լրացումներից մեկն է, որ իրար մոտենալու պարագայում կամ այլ խախտումներ կատարելու պարագայում բնականաբար ահազանգման համապատասխան հաղորդագրություն կուղարկի իրավասու մարմնին։ Կառավարության նախագիծը խորհրդարանում ներկայացրեց ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանը։ Առաջարկվում է գործող օրենքը փոփոխել, այսպիսի շուրջ 200 ձեռնաշղթա գնել, որպեսզի համակարգը սկսի նաև Հայաստանում գործել, այնպես ինչպես Միացյալ Նահանգներում, Կանադայում, Ֆրանսիայում, Իսպանիայում ու անգամ Հարևան Վրաստանում։ Սարքերի համար 560 միլիոն դրամ է հարկավոր։ Արդյոք սա շատ չէ բռնության հետևանքները վերացնելու համար, փոխնախարարից հետաքրքրվեցին ընդդիմադիր պատգամավորները։ Արփինե Սարգսյանը թվերով պատասխանեց. Միայն անցած տարի ընտանեկան բռնության 1547 հաղորդում են իրավապահները ստացել, 1175 բռնարար էլ հաշվառվել է։ Այս դեպքերով 556-ով նախազգուշացում է արդեն իսկ իրարվել բռնարարների նկատմամբ, 619 դեպքով անհետաձգելի միջամտության մասին որոշում է կայացվել և 6 պաշտպանության միջոց է կիրառվել դատական կարգով, եթե մենք ունենանք անգամ 1 դեպք ազդակ է, որպեսզի մենք կարողանանք դրա ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Հայաստան Դաշինքից Գեղամ Նազարյանն արձագանքեց. Այդ գումարի կեսով կարող եք պատճառները պարզել։ Ընդդիմադիր պատգամավորը նույնպես թվերով խոսեց, մտահոգիչ համարելով ընտանեկան բռնության աճը. 2022 թվականի առաջին 7 ամիսների ընթացքում 4808 կին դիմել է օգնության, որոնցից ուղիղ կեսը ենթարկվել է բռնության։ Առավել տարածված է ծեծը և բռնությունը 3 մարզերում, Երևանը չհաշված, Շիրակ, Կոտայք և Արմավիր։ Այս պատկերը մեր իրականության ու ցավոք սրտի, երբ որ առանձին զրույցներ ենք ունենում ոստիկանների հետ կամ իրավապահ համակարգի ներկայացուցիչների հետ, ցավով նշում եմ, որ ընտանեկան բռնության միջ հարևանային բռնության դեպքերի 90%-ը կապված է թմրամոլության ու թմրամիջոցների հետ։ Ընդդիմադիր պատգամավորի մտահոգությունն ընդունելով ներքին գործերի նախարարի տեղակալը նշեց. սա գործող օրենքում լրացուցիչ փոփոխություն է, որ բռնարարը գիտակցի, բռնության ենթարկվածին մոտենալ չի կարող։ Որպես կանոն կիրառում են որոշումները այն դեպքերում, երբ որ օրինակ արգելում են մոտենալ տվյալ անձի բնակարան կամ այլ դեպքեր, որոնք ֆորեստության ենթադրում են տարածության մեջ որոշակի գործողությունների կատարում։ Եվ այս դեպքում բնականաբար, եթե լինի այդպիսի որոշում, այս հսկողության միջոցը բավական արդյունավետ կլինի։ Ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի տվյալներով անցած տարի ընտանեկան բռնության հետևանքով 16 կին է սպանվել։ Քնչական կոմիտեն 2022 թվականին ընտանեկան բռնության 960 գործ է քննել, դատարան է ուղարկվել միայն 9։ Կոմիտեն սեռային պատկանելության վիճակագրություն չի վարում։ Իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանը, որ սպանված 16 կանանց դեպքերն է հավաքագրել, պաշտոնական վիճակագրությունը խնդրահարույց է համարում, ընդգծելով այն ողջ պատկերը չի ներառում։ Իրենց արձանագրած բոլոր դեպքերն ասած մամուլում հրապարակված սպանություններն են։ Մենք իհարկե այս տվյալները արժանահավատ կարող ենք համարել, միակ խնդիրն այն է, թե ով է սպանություն գործադրողը, քանի որ դեռևս ընտանեկան բռնության կանխարգելման օրենսդրության մեջ չկա զուգընկերային հարաբերությունը և դա դեռևս չի դիտարկվում որպես ընտանեկան հարաբերություն։ Իրավապաշտպանը կարևորում է օրենքի այս փոփոխությունը։ Ըստ Զարուհի Հովանիսյանի, ուժի մեջ մտնելուց հետո իրենք մոնիտորինգ կանեն հասկանալու համար, թե ինչպես է համակարգը ոստիկանությունը կիրառում։ Մտահոգություններ ունեն ասած, բայց դրանց մասին մոնիտորինգից հետո կխոսեն։ Բռնության ենթարկված անձին անընդհատ ազդարարել են, որ մոտեցել է, եկել է, բնակության վայրիս մոտ է, աշխատավայրիս մոտ է և այլն, պահանջել են ապացույցները հենց բռնության ենթարկվող անձից։ Այժմ մենք ունենանք թե ապացուցողական բազա և թե ազդարարման հստակ մեխանիզմներ, որ բռնության ենթարկված անձը ունենա իր մոտ և կազդարարի ոստիկանություն։ Կառավարության նախագիծն այսօր առաջին ընթերցմամբ ընդունվեց, 62 կողմ, դեմ քվեարկողներ չկային, 28 պատգամավոր ձեռնպահ էր։ Կողմ 62 դեմ 0 ձեռնպահ 28։